Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք և լավ տրամադրություն ունեք հեճուկս դժվարությունների։ Սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ ավարտվեց մեր հերթական ամենօրյա խորհրդակցությունը կապված կորոնավիրուսի շուրջ ստեղծված իրավիճակի հետ, և մենք երեք ունեցել ենք 685 թեստ, որից դրական է եղել 28-ը, և շատ կարևոր վիճակագրություն ունենք, որ առաջին անգամ մեր դրական դեպքերը գրեթե կրկնակի ավելի քիչ են, քան առողջացած դեպքերը, և երեկվա դրությամբ մենք 54 առողջացման դեպք ենք ունեցել, դուրս գրում ենք ունեցել, և այս առումով այսօր ունենք 786 ակտիվ դեպք, այսինքն դեպքերի որոշակի նվազում ունենք, ակտիվ դեպքերի որոշակի նվազում ունենք, սա էլ է առաջին անգամ, և որորվա արդյունքով ոչ թե մեր վարակագիր պացիենտների թիվը աճում է, այլ նվազում է, բայց ինչու եմ այս լավ նորությունները ասում, իհարկե ունենք նաև վատ նորություն, եվս երկու մահ ենք ունեցել, ես կարող եմ նաև ասել, որ մեր մահվան դեպքերի տարիքային միջինը կարծում եմ կարևոր է, մահվան դեպքերի միջին տարիքը մահվան դեպքերի միջին տարիքը 74.8 է, ընդհանուր առմամբ, բայց մենք երեք ավելի շատ լավ լուրեր ունենք, քան վատ լուրեր, բայց ես ինչի համար եմ այս ամեն ինչը ասում, ոչ թե նրա համար, որ մեր զգոնությունը թուլանա և մենք նորից բռնկում ունենանք վարակել, ուզում եմ ընդգծել, որ այս վիճակագրությունը թույլ է տալիս մեզ ասել, որ մենք ունենք հնարավորություն ջարդելու վարակի ողնաշարը։ Հիմա շատ մեծ բան է կախված մեզնից յուրաքանչյուրի անհատական պատասխանատվությունից, էլի, և գիտեք, որ պարետատան նոր որոշման շրջանակներում մենք տասնյակ հազարավոր մարդկանց հնարավորություն ենք տվել վերադառնալ աշխատանքի, և այս փուլում ես առանձնահատուկ կարևորություն եմ տալիս գործատուների, այսինքն գործատուների պատասխանատվությունը, թե ինչքանով են նրանք ապահովում պայմաններ վարակի իրենց իսկ ընկերությունների աշխատողների վարակման հնարավորությունները նվազագույնի հասցնելու համար։ Սա չափազանց կարևոր է, և ես ուզում եմ սրանով ևս մեկ անգամ մեր բոլոր գործատուներին կոչանել, խնդրել, որպեսզի նրանք ձեռնարկեն առանձնահատուկ հակահամաճարակային միջոցառումներ, որպեսզի մենք կարողանանք վերջին օրերին նկատված դրական դինամիկան ոչ միայն պահպանել, այլև զարգացնել, այլև մեր գործողություններով կարողանանք այնպես անել, որ համավարակի պիկը, գագաթնակետը մեզ համար լինի թիկունքում և ոչ թե առջևում, և մանավանդ, որ հիմա եղանակները լավանում են, և շուտով հույս ունեմ հնարավորինս շուտ երևանյան ամառը շոգերը կվերադառնան, որոնք մասնագետների ոչ 100% երաշխավորությամբ, բայց նախնական գնահատմամբ պետք է նաև դրական ազդեցություն ունենան համավարակի առումով, և այս գործոնների համադրմամբ հույս ունենք, որ մենք կկարողանանք իրավիճակը լրջորեն փոխել։ Կրկին ևս մեկ անգամ ուզում եմ առանձնահատուկ կոչով և խնդրանքով դիմել բոլոր գործատուներին, որպեսզի իրենք իրենց ընկերություններում ձեռնարկեն հակահամաճարակային առանձնահատուկ միջոցներ, եթե նրանք չունեն, իհարկե այսօր նաև հանձնարարություն եմ տվել, որպեսզի մեր պարետատունը նաև հանդես գա խորհրդատվական որոշակի կոնկրետ առաջարկներով, նաև մեր տեսչական մարմինները խորհրդատվություն կիրականացնեն այնտեղ, որտեղ հնարավոր է ընկերությունների հետ, թե ինչ միջոցները պետք ձեռնարկել հակահամաճարակային, որպեսզի նվազագույնի հասցվի աշխատանքի եկող մեր հայրենակիցների վարակման հնարավորությունը, և գումարած եղանակը, գումարած պարետատան ձեռնարկած միջոցառումները, գումարած
արտակարգ դրության շրջանակներում իրականացվող միջոցառումները, եթե մենք նախանձախնդիր լինենք այս բոլոր միջոցառումների իրականացման գործում, իմ գնահատմամբ մենք հիմա այս պահին ունենք չափազանց լուրջ շանս իսկապես ջարդելու համաճարակի ողնաշարը, և դրա համար պետք է ոչ թե լավ լուրերից մեր զգոնությունը թուլանա, լավ լուրերից պետք է մեր զգոնությունը և կարգապահությունը կրկնապատկվի, եռապատկվի, քառապատկվի, որպեսզի մենք միասին կարողանանք րոպե առաջ այս իրավիճակը հաղթահարել կամ համոզվել, որ մենք մեր պիկը արդեն թիկունքում է։ Այս պահին այդպիսի համոզվածություն ցավոք սրտի չկա, հեճուկս լավ նորությունների։ Այսքանը շնորհակալություն, որ համբերատար եք, ուզում եմ կրկին ներողություն խնդրել բոլոր անհարմարությունների համար, որ ստիպված ենք պատճառել, և մենք շարունակում ենք մեր աշխատանքը բոլոր ուղություններով, այդ թվում սոցիալական և տնտեսական առաջացած խնդիրները մեղմելու ուղղությամբ, և իհարկե մենք նաև ուշադիր հետևում ենք ձեր կարծիքներին, քննադատություններին, և այնտեղ, որտեղ հնարավոր կլինի, և այդտեղ, որտեղ արդյունավետ կլինի, նաև կարծագանքենք այդ քննադատություններին, առաջարկներին, և այդպես շարունակ։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, և խոնարհվում եմ բոլորիդ առաջ, լավ եք ժողովուրդ ջան։ Դուխով ամենակարևորը զգոն և կարգապահ, խնդրում եմ մեզնից յուրաքանչյուրը լավ լուրերի ֆոնին կրկնապատկի իր անհատական պատասխանատվությունը և կարգապահությունը, այսքան։